Արմենա ժողովուրդ, մի հատ կարճ վիդեո, թե ոնց կարանք այս պոդկասթներից սարքեք դուք էլ, որ մենք սարքում ենք։ Ու նենց ոնց որ բավականին թեթև պրոցես է իրականում, ու վիդեոյի նպատակն էլ է ցույց տալ են, որ տենց եսի միշտ չի էլի կարելի է վրազի մեջ սարքել։ Պետք է գալ ես notebook LM Google-ով, LM-ը language model-ն է նշանակում, լեզվային մոդել։ Գալ կտեսնել try notebook LM, գնացինք, ստեղ կբերի, որ ձեր Google-ի account-ով գրանցվեք, հետո կարանք գանք սխմենք ստեղ ուղղակի create new։ Հիմա միանգամից ասում է գցի քո աղբյուրները, կարանք ինչ-որ PDF, տեքստ կամ նույնիսկ տենց audio ֆայլեր գցենք, կարանք նաև գանք գցենք YouTube-ի link վերցնենք, գցենք իրան, ինքը միանգամից տեքստը բանը ինչ պետք է կհանի, ահան, ավելացնենք օրինակ ստեղ հենց ուղղակի միանգամից կայք, կարելի է բռնել սենց հենց ուղղակի որպես տեքստ, ասենք ինչ-որ գրքից բան վերցնել, ինքը դրա հաշվին բան սարքի, պոդկաստը սարքի, սենց խառը ինչ ուզում ենք գցում ենք, ահան, add, մի հատ էլ մաքուր տեքստ ուղղակի գցենք։ Ու հիմա ամենակարևոր բանը, որ գալիս ենք կտեսնում ենք այստեղ settings-ին։ Settings-ում կտեսնենք output language, սրա վրա կտեսնում ենք ու պետք է գանք ընտրենք հայերենը, եթե հայերեն եք ուզում էլի։ Հետո այստեղ գալիս ենք ասում ենք customize, եթե ուզում ենք ինչ-որ բաներ կարանք նշենք, օրինակ կենտրոնացի ինչ-որ լոռի պանրի վրա կամ ինչ-որ բանի վրա, մի խոսքով ինչ ուզում ենք։ Ու կտեսնենք generate կոճակին։ Ստեղ նաև կա մի քանի տարբեր բաներ, որ կարանք օրինակ ասենք հաճախ տրվող հարցերի դոկումենտ սարքի այս նյութերի հիման վրա, կամ ուզում եմ սա ուսումնասիրեմ, իմ համար մի հատ ձեռնարկ սարքի, briefing doc-ը տենց մի հատ կարճ դոկումենտ հիմնական ամեն ինչով, timeline-ը տենց ժամանակագիծ, չգիտեմ ոնց է թարգմանվում։ Բայց կտեսնում ենք, մեկ-մեկ ասում է, որ չի կարող հայերենով պատասխանի, հետո հայերենով պատասխանում է, այդ մի քիչ խնդալու է, բայց այս դեպքում իրականում կարող է շփոթվի, նորմալ չհասկանա ինչ անում, որովհետև իրեք հատ լրիվ տարբեր բանի մասին է, բայց չէ, սա ինչ է պանիրը և ինչից է այն պատրաստվում և այլն։ Մի խոսքով, մի քանի րոպե կսպասեք, սա կսարքի ու հետո կարելի է էսենց մի հատ կոճակի կտեսնել, կբերի download, քաշել ու voilà։ Սա ի միջիայլոց ծրագրեր ունի iPhone-ի ու Android-ի, կարաք բան անեք։ Դրանցով է հավես բան կա, որ կարաք տենց կտեսնեք, դուք էլ սկսեք խոսալ, ձեզ պատասխանի բան անի, միանաք պոդքասթին, սենց ասած, էլի։ Ու всё, իրականում այսքանն է։ Հրաշք բան, օգտագործեք, լիքը բաներ սովորեք, հաջողություն։